ծուղ չեր երևում հետ է բա դուս եկա մեկ էլ են տղին բա աբոն վարում է վաստալով հետա եկել եմ ստեղ անհնար էր ջուր լոնիկ ջուր չկա վազեմ տվեժը հարևաններին հետա երեխին վեր կացե բան արել նոր ընդերը դսպատի վրա կայնել եմ ստեղի ջուր պատավատարել հետա նոր հանգցրել եմ ջամ է ինդի ինդի են տղին բալկոնը կտա զանգել ձեզ ես վաստը եկա անհնար լոնիկ ջուր կա ստեղ չէ հետ եմ դարել հետա վաստը հարևաններին բան արել ինդի անդի պատի վրա հետա ջուր պատավատարին հանգցրել տենց ինչ-որ մի բան ա եղել տա կամ իրա պապիրոզից տենց են դիվան դիվան ապրելս չէ վարվել Ոտ հատքրացան եկա ստի, դուրը բաց հայտեղ ծուխը ուժեղ մուր նման վարումա։ Նացել եմ բակոնի դուրը բաց եմ այլ, մեջ տեղ դուրը բաց եմ այլ, կած բեղել եմ դուրը։ Են հետո են խանտան յուրա են ասի զանտու է այկին, թոնպաճարն ենք կա։ Են մեր տղեքը ջույն թապել Sora, andiamo per l'interno.